Մեր հաշվի գրողն է։ Արուն են թափել։ Ես հրամանատարին տալ է փագերին, ես աշտո ինչու՞ են փագե։ Դրանց կարելի ասել ինչ որ մի հատ լավ բան, հա։ Այ Մամել ջան։ Նիզ աշտո տանեն փագեն, ես ամբողջ զորքը սպասում եմ, որ պետք է սաման էսան կայնեն, սամանը դատարկ է։ Այդ հենց արեք խոսանք։ Ռուստամը կռվել է, իր տղերքը կռվել են, լրիվ էլ Եղբայրը կռվի, եղբոր լրիվ կռվել են։ Ու այսօր այդ մարդը զոհվել է իր տղու հետ միասին, այսօր աղբորը ինչի համար են փագել, որպես ինչ, որպես ինչ են փագել Ռուստամ Գասպարյանի աղբորը, Սերոբ Գասպարյանին։ Մենք ուզում ենք պատճառն իմանանք։ Շատ մոտիկից ենք ճանաչում, մենք կռվել ենք իրար հետ։ Շատ մոտիկ ընկերս է։ Մենք կռվել ենք լապատկեքով, այն չոբանի փեդերով հաղթել ենք, մենք վեկալել ենք պոստերը, մենք ամեն ինչ արել ենք, մեզի հասցրել ենք այդ տեղը, որ ասենք մենք ուզեցել ենք։ Մենք հաղթել ենք, վեկալել ենք այդ հողերը։ Այսօր տվացվել է։ Ու ասենք ով որ մեր հետ կռվել է, նրանց փագել են այսօր։ Պատճառը շատ է հետաքրքիր։ Շատ-շատ։ Սերոբ Գասպարյանն այսօր ինչի համար է փագվել։ Կռվող տղերքին, այն արծիվ տղերքին տարե փագել են, որպես ինչ։ Որովհետև իրանք հողն են պահանջում, հողն են ուզում, ինչի համար տվեցեր, ինքն էլ չի կարող պատասխանի։ Սենց շոր է գալի, էս կողմ են կողմ, էս կողմ են կողմ։ Խաբեությամբ, խաբեությամբ կլի։ Այն մարդը, որ իր աչքով տեսել է այդ ամեն ինչը, հիմա իրանք խաբում են էդի։ Գիտես այնքան ստորություն է։ Տղուն այսօր Ստորություն։ հողը գրավել ենք, այսօր տարե Հետո ինչ որ իրան կանեն կողքին բան ասեն։ Եթե ինքը տղամարդ է, то կայնի արճակատ, սենց դեմ դիմաց խոսենք։ Խոսենք, տենանք ինքը տակից կարա դուրս գա։ Որ հանդիպեք Նիկոլ Փաշինյանին։ Ինչ պիտի ասեմ, ամենաշատը կթքեմ երեսին։ Իրա սուտ խոսալու համար։ Սկզբից սուտ էր խոսած, ժողովրդի անգաջը մտավ, հա ես սենց կանեմ, այնպես կանեմ, այնպես կանեմ ու փոխվա մի անգամից։ Փողը հենց մեկ քիչ տեսավ, սկսեց փոխվել։ Տղուն էլ վտարեց, աղջկան էլ, կնկան էլ, ինքնա որ կա, ուրի փերի թրաշվավ իբր թե հա մաքրվավ։ Էլ է նույն մոլեն է, էլի։ Եթե ինքը շնորհք ունենա, թող մտնի ամեն մի համայնք, մտնի այսենց։ Կայնի ժողովրդին ասի, ժողովուրդ ջան, արեք տեսնեմ էլ ինչ ցեք հիաստապած։ Երբ Փոփոխությունից հետո դենց այդ ժամանակ էլ խափե ժողովրդին։ Ու այդ սուտը մինչև հիմա էլ օգտագործում է, մի ավելի շատ։ 7 տարվա մեջ քանի։ Մի մի շաբաթա մեջ մի 80-ա սուտ է խոսում, որ ոչ մեկ իր հետ չի անում։ Մի ժամվա մեջ։ Այ տենց չի կարելի։ Այդ համար հիասթափված են։